Պարոն Գաբրիելյան, դուք ինչ գիրք եք նվիրել Նարեկ Կարապետյանին եւ ինչու եք այդ գիրքը նվիրել։ Ես ելույթի ընթացքում, իմ ելույթի ընթացքում խոսեցի մեր հանրակրթական դպրոցներում նոր դասագրքերի մասին եւ մասնավորապես մեկ դասագրքի մասին խոսեցի, նոր առարկայի, նոր անվանմամբ նոր դասագիրք։ Այդ թեմայի շուրջ խոսելուց հետաքրքրություն առաջացավ կարծես թե ընդդիմադիր խմբակցության կողմից նաեւ ուսումնասիրելու, փոխանցել եմ իրեն։ Դասագիրք էր, եթե չեմ սխալվում, որ դասարանի։ 5-րդ դասարան, Իմ հայրենիքը առարկայի շրջանակում։ Այսինքն դրա մեջ ինչ միտք կար, որ դուք քննարկման դաշտ էր ստեղծել։ Նաև պարոն Կարապետյանը իր արձագանքում ասեց, ըստ էության մեջ բերել որոշակի հատվածներ։ Այս վերջին մեկ շաբաթում հայրենիքի վերաբերյալ մեր եւ ընդդիմադիրների խոսույթն էր, որը ըստ էության ամբողջությամբ արտացոլում էր, ինչը մենք խոսում Համընկնում էր։ Ես կարծում եմ պարոն Կարապետյանի ելույթն է դրա մասին, որ իր պատկերացրածը համընկնում է։ Պատրաստվում եք հետագայում էլ գրքեր այդպես նվիրել, եթե ինչ-որ թեմաներ լինեն ընդդիմադիրներին։ Ես ասում չեմ նվիրել իրան, փոխանցել եմ։ Ավելին խնդրել եմ, որ հետո հետ տա, բայց սովորական դասագիրք է, կարող է նաև, չգիտեմ, ծանրաբեռնված լինի, հետ չտա, որևէ խնդիր չկա, համար է լավ նվիրել։